Հասկանալու համար, թե ինչ ժողովրդավարության պայմաններում ենք ապրում, բավական է դիտել Հանրային հեռուստատեսության եթերը։ Այսօր այն ուղիղ հեռարձակում էր Հովհաննավանքից մատուցվող կեղծ պատարագը, առանց որևէ տոնական կամ եկեղեցական առիթի։ Եթե մասնավոր հեռուստաընկերությունները, օրինակ, պարբերաբար հեռարձակում են պատարագներ իրենց ընտրած եկեղեցիներից, դա նրանց իրավունքն է։ Սակայն հարց է առաջանում՝ ինչու՞ է Հովհաննավանքի պատարագը ցուցադրվում Հանրային հեռուստաընկերությամբ, այն դեպքում, երբ օրը ոչ տաղավար է, ոչ կրոնական նշանակության։ Դե ֆակտո վարչապետը մի քանի անգամ հայտարարել է, որ եկեղեցու դեմ արշավը անում է որպես հասարակ քաղաքացի։ Այդ դեպքում ինչու՞ է պետական ֆինանսավորմամբ գործող Հանրայինը ռեսուրս ծախսում, հեռարձակելով այս միջոցառումը։ Չէ՞ որ ՔՊ-ն ունի Civic AM, Free News AM և այլ դավաճանական օրակարգին ծառայող լրատվականներ։ Հանրայինը բոլորինս է՝ իմ, քո, յուրաքանչյուր քաղաքացու, իսկ դրա եթերը չի կարող ծառայել որևէ քաղաքական կամ անհատական նպատակների։